Բարև ձեզ, դուք հայելու առաջեք ձեզ, հետ է Անժելա Թովմասյան, այսօր իմ հյուրն է հայրենիք ուսակցության խորհրդի անդամ Արա Սահակյանը։ Բարև ձեզ, պարոն Սահակյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ ընդունեցիք մեր հրավերը։ Տեսնում եք ինչ է կատարվում ազգային ժողովում, սահմանադրական փոփոխությունների նախագիծը ներկայացվեց, բարգավաճ շատ արագ կարգով, հա, մեկ օրվա մեջ առաջին ընթերցումը, երկրորդ ընթերցումը պետք է ամեն ինչը անցկացվեց, հետո դե այնտեղ ողոքում էին ասելով, որ սովորաբար նման նախագծեր պետք է ամիսներ շարունակ քննարկվի, լսումներ լինի, բայց շատ շտապում էր այսօրվա իշխանությունը, վստահաբար ունի ինչ-որ նպատակներ, մենք հիմա դրա մասին կխոսենք, եւ հույս կար, որ նախագահը կարող է չստորագրել, եւ երկրորդ հույսը այն էր, որ ազգային ժողովի ընդդիմադիր երկու խմբակցությունները կստորագրեն եւ կդիմեն սահմանադրական դատարան։ Եվ մենք տեսանք, որ նախագահը պարզվեց, որ նախագահը չի ստորագրի, ընդհակառակ սահմանադրական չոր փոփոխություններ բան ներկայացրեցին, որ լիազորությունները զիջեց նախագահը, այսինքն դրա անհրաժեշտությունը այլևս չկա նախագահի ստորագրելու, իսկ ինչ վերաբերվում է երկու խմբակցությունների, բարգավաճ Հայաստանը մեկ ժամվա մեջ իր 25 ստորագրությունը ուներ, պատրաստ էր մեկ օր շարունակ Լուսավոր Հայաստանի կուսակցությունը քննարկում էր հանդիպումներ եւ այլն եւ այլն, եւ 3 արդեն հայտարարեցին, որ ոչ չեն ստորագրելու, այդ հարցին կանդրադառնան ամսի 7-ից հետո։ Հայտնի է, որ ամսի 7-ին Ռոբերտ Քոչարյանի հարցը, հա, պիտի սահմանադրական դատարանում քննվի, այսպիսի որոշում կայացրեցին։ Եվ ես կարող եմ ներբերում անել ձեր կուսակցության նախագահի պարոն Վանեցյանի խոսքերը, Լուսավոր Հայաստանը ապացուցեց, որ պետության սահմանադրական կարգը տապալված անձի կցորդ է, խոսքը Էդմոն Մարոյանի մասին է, խնդրեմ։ Իհարկե, երբ մենք հանդես եկանք հայտարարությամբ 3, դեռ հույս ունեինք, որ հնարավոր է, որ Լուսավոր Հայաստանը միանա բարգավաճ Հայաստանին, բայց ինչպես անհատ մարդիկ, այնպես կուսակցությունները նույնպես կարող են լինել անհույս լավատես։ Մենք լավատես ենք, մենք հասկանում ենք, որ մեր առջև կանգնած է շատ բարդ, խճճված մի անձնավորություն, իդեմս Մարուկյանի, բայց մենք կարծում ենք, որ քաղաքական իրավիճակի փոփոխությամբ նա կարող է նաև վերադասորել, որովհետև այս բոլոր իրադարձությունները շատերին են փոխել եւ շատերն են վերանայել իրենց տեսակետ, այսինքն բնական է, մարդը ինքը հարափոփոխ է մանավանդ իրադրությունները, այդպես է պարզվեց, որ եւ հանրապետության նախագահը եւ Լուսավոր Հայաստանի ղեկավարը գտնվում են տեղեկանքային սինդրոմի մեջ, այդպիսի ճնշման։ Նախագահինը հայտնի է, որ ասում է թուղթը ցույց է տվել, հայտնի չէ թե դա ինչ թուղթ է, ասենք թե դրանով վախենում է, որ մի օր կասեն, բայց գիտեք, այդ թղթի պատմությունը որ կա, ես ձեր կարծիքն եմ հետաքրիր, եթե մի օր ասենք թե Նիկոլ Փաշինյանը հայտարարել կամ ինչ որ մեկը հայտարարել, որ հայտարարել են, ապա ցույցի, որ դա կեղծ էր, ընկեր ջան, պարոն Փաշինյան, այսինքն ինչ է, գործարքի է գնացել, դու կեղծ թուղթը տեսել ես եւ համաձայնել եք, դե լավ, արի sense գործարքի գնանք աշխատենք։ Երկուսի դեպքում էլ մենք գործ ունենք գոնե կասկածների հետ, ու նախագահի դեպքում, որովհետև նախագահի դեպքում այնուամենայնիվ մի մարդ կա, որ այդ տեղեկանքը տեսել է, եւ այդ միակ մարդը հայտնի է, թե ով է։ Խոսքը վերաբերում է քաղաքացիության ցենզին։ Այո, Մարուկյանի դեպքում շատ ավելի պարզ է, մենք գործ ունենք փաստական տվյալների հետ, եւ ես պետք է խնդրեմ իրեն կամ իր շրջապատին ինձ չհակադարձել, ուղղակի բերել փաստեր ինձ հետ չվիճել։ Ես ցանկություն չունեմ իրենց հետ վիճելու, հատկապես որ վեճը անիմաստ է։ Խոսքն այն մասին է, որ Մարուկյանը 2009-10 թվականներին 1 տարի 17 օր բացակայել է Հայաստանի Հանրապետությունից։ Ես տեղյակ եմ դրանց, այո, այո։ Դուք կարող, դուք պետք է տեղյակ լինեք, որովհետև ժամանակին մի քանի թերթեր, 4-րդ իշխանություն, իրատես, նաև հայկական ժամանակը գրել են, ժողովուրդ թերթը գրել են այդ մասին, անվանել են դա հանցագործություն, այսինքն այն ժամանակ, հիմա այդպես չէ, պետ ռեգիստրի մասին օրենքի
երկու հոդվածներով սահմանվում էր, որ եթե մարդը 6 ամսից ավել Հայաստանի Հանրապետությունից բացակայում է, ապա նա պետք է հաշվառումից դուրս գա, հետո նորից։ Ուրեմն, պարոն Մարուկյանը կրթության նպատակով գտնվել է Միացյալ Նահանգներում և անընդմեջ 1 տարի 17 օր Հայաստանից բացակայել է։ Դա նշանակում է, որ ընտրական օրենսգրքով սահմանված ցենզը մստակեցության, որ պատգամության տեխնացու կարող է առաջադրվել վերջին 5 տարին մշտապես Հայաստանում գտնված անձը, ուրեմն խախտվել է։ Իհարկե ինքը հանցագործություն չի կատարել ուղիղ իմաստով, որովհետև իր տեղեկանքը ինքը չի գրել, իր համար գրել են անձնագրային վարչությունում, պարզ է այդտեղ, ուրեմն հովանավորություն է եղել, գոնը պետական հովանավորություն եղել է, և առհասարակ, և այդ տեղեկանքը ստանալու դեպքում նա օգտվել է պետական հովանավորությունից և ընտրության ժամանակ, որովհետև 12 թվականին նա Վանաձորում հաղթել է մի մարդու, որը դրանից առաջ 4 ընտրություններ, միամանդատ ընտրություններում հաղթել է և հաղթել է շատ նշանավոր մարդկանց, և ինքը բավականին ակտիվ, քաղաքի հետ կապված լուրջ անձնավորություն էր։ Եվ այստեղ առանց ռեսուրսի պետական դա անհնար էր, եթե հիշում եք այս վերջին արտահերձ ընտրությունների ժամանակ դեբատների, հիշում եք Գագիկ Ծառուկյանը, կլասիկ գործիչը, բայց այնտեղ ավելի կարևոր բան ասաց Ծառուկյանը, հիշում ես, ասեց, որ քո համար մարդիկ էին եկել իմ մոտ, ահա, ճիշտ է, Գևորգի հարց, որ ասել էի ես, տեսեք ինչ լավ ես հրավիրեցի, հա, ասում է, իսկ դու Գևորգին հիշում ես, այսինքն, դե գիտեք, հիմա Ծառուկյանի դեպքում, երբ որ փորձում են հասարակական բացասական տրամադրություններ ստեղծել, անչուր ինչ-որ բաներ ասել, բայց անուղղակիորեն նաև ընդունում են, որ նա վերջի 20 տարում հայկական քաղաքական միջավայրում որոշիչ դեր է կատարել, որոշիչ դեր է կատարել ոմանց, օրինակ ասենք նույն Մարուկյանին հովանավորել է, էլի ինչ-որ մարդկանց է հովանավորել, պարզվում է, որ Հայաստանում ցավոք այդ ուրեմն հովանավորչությամբ այդ նոր ծակող աստղերը առանց հովանավորչության չէին կարող առաջ գնալ, հա, այս դեպքը, և հիմա ինձ իհարկե կարող են մեղադրել, որ ձեր կուսակցությունը ասում էր ինչու, չէ, իշխանություններին ինչու եք մեղադրում, երբ որ նրանք ինչ-որ տվյալներ ունեին և դրա հրապարակեցին Ծառուկյանի մասին միայն այն բանից հետո, երբ նա պահանջեց 100% կառավարության փոփոխություն։ Ես այս տեղեկությունները շատ աղոտ գիտեի, ինձ ուղղակի այս մի քանի օրը լրագրող իմ բարեկամները օգնեցին և ընդհանուր պատկերը ամբողջացրեցին, ես միայն այդ պատճառով։ Ես հիմա էլ չեմ համարում, որ նա Լուսավոր Հայաստանի առաջնորդը ինչ-որ հանցագործություն է կատարել, որովհետև վաղեմության ժամկետը անցել է։ Հա, բայց այնտեղ մի ուրիշ բան ասեցիք, եթե այ ձեր համար ուղարկել էին, եկել էին, բարեխոսում էին, դուք նաև ակնարկեցիք, որ ռեսուրսներ են օգտագործել, դե ռեսուրսներ են օգտագործել, այդ պարոնն ու մեր պարոնը վարչապետը միասին գնացին, այդ ռեսուրսները գուցե իրենց համար են օգտագործվել, այնպես որ երբ որ այսօր ինք ասում են, որ ա եկեք տեսնենք այդ ինչ ցուցակներ ունեք, բա որ հանկարծ իրենց ցուցակ, այդպեսի ցուցակներ էլ իրենց համար լինի, խնդիրն այն է, հարգելիս, որ 12 թվականին, երբ որ նա դարձավ պատգամավոր, ուրեմն հետո այդ նույն անձը արդեն 17-ի ընտրություններում ելք դաշինքը ձևավորեց և յուրատեսակ ելք տեղի ունեցավ, պաստորեն այսօրվա իշխանությունը և նրա հետ համագործակցող ընդդիմությունը, այո, ելքից են, առաջին համարը ինքն էր, երկրորդ համարը դեռ իշխանության մեջ չէ, Արամ Սարգսյանն է, երրորդը վարչապետն է, չէ, այնտեղ Մանետ Հանդիլյանն է, ուրեմն նախկին սոցապ նախարար, հետո գալիս է մեր շատ լավ բարեկամ, ինչ եք ուզում ակնարկել, Սասուն Միքայելյանը, այո, ինչ եք ուզում ակնարկել, ծա մի ուրեմն արգանդից դուրս եկած պտուղներ են նրանք, և հենց դա է իրենց կապում,
ոչ հերրավոր անցյալը նրանց իրար կապում է։ Այսինքն շատ բաներ գիտեն իրար մասին։ Իրենք էլ գիտեն, մենք էլ գիտենք։ Բա, ես ուզում էի շարունակել, եթե իրենք գիտեն, նրանք ովքեր որ այս կազմակերպել են, օգնել են, աջակցել են, գիտեն։ Դե եկեք այդ դեպքում այստեղ անձերի մասին խոսակցությունը դադարեցնենք եւ սկսենք երևույթների մասին։ Այո, երևույթի մասին եք խոսում, եւ ինչտեղ ունեցավ ազգային ժողովում եւ այդ հայտարարությունը, որ այ 7-ը թողանցնի, այդտեղ չգիտեմ ինչ է, հետո դրանից հետո, այո, հետո դրանից հետո դրանից երևի, չգիտեմ։ Ուրեմն, երբ որ ամբողջացնում ենք այս առաջին մասը, պարզվում է հետևյալը. Մեր լրագրողները շատ են խոսում, որ Հայաստանի քաղաքական միջավայրում լուստրացիա է հարկավոր, այսինքն հարկավոր է լույս, լուսավորել մութ կետերը։ Այս է լուստրացիա, ինչու այս լուստրացիան հարկավոր, որովհետև մենք տեսանք, որ Լուսավոր Հայաստան կուսակցության և նրա խմբակցության ղեկավարը կաշկանդված է, իր անցյալում կատարած արարքներով կաշկանդված է, և նա չի կարող ընդհանուր հանրային շահի տեսանկյունից հանդես գալ, այսինքն նա կորցնում է իր էությունը որպես քաղաքական գործիչ, նա դառնում է որպես մարդ, որը փրկում է իրեն այս իրավիճակում, Էդմոն Մարուկյան ընդամենը փրկում է իր կաշին։ Այո, նա որպես քաղաքական գործիչ չի հանդես գալիս, իմ ամբողջ պատմածը ոչ թե նրա համար է, որ ինչ-որ սպիտակ եղեն ենք կրկրում եւ այլն, մենք փորձեցինք ցույց տալ, որ անցյալում կատարված մի ուրեմն արարք նրան այսօր արձագանքվում է, նա չի կարող, գուցե նա շատ ուզենա։ Պարոն Սարգսյան, եթե ձեր ասած տրամաբանությամբ առաջնորդվենք, ուրեմն Գագիկ Ծառուկյանը չի կարող, մյուսը չի կարող, մյուսը չի, Վանեցյան ընդհանրապես չի կարող, հաստատ նախկինների հետ աշխատել է, ինչ որ բաներում կաշկանդված է, բացի այն, որ նախկինների հետ աշխատել է նաև Նիկոլ Փաշինյանի հետ, այս տրամաբանությամբ բոլորը կաշկանդված են, Նիկոլ Փաշինյանը վարվում է այնպես, ինչպես ուզում է։ Շատ լավ, տեսեք, դուք ամեն ինչ լսրեցիք մի կասայի մեջ, ես փորձեմ առանձնացնել, ուրեմն յուրաքանչյուր կուսակցություն, ինչպես ասում են, թող իր դարդը լացի։ Լավ, այնպես չի, որ բոլորի դարդը մեզ են տալ։ Հիմա ուրեմն մեր կուսակցությունը մենք ունենք երկու անձնավորություն, որոնք շատ ընդգծված քաղաքական անցյալ ունեն, դա Արթուր Վանեցյանն է եւ ձեր Խոնար Ծառան, ես Արաս Սահակյանը։ Այո։ Ուրեմն Արթուր Վանեցյանը, Արթուր Վանեցյանի գործողությունների մասին հանրությունը երբեք չեր իմանա եւ նրա քաղաքական տեսակետի մասին երբեք չեր իմանա, եթե ինքը ստանձնելով պատասխանատվություն ժողովրդի հանդեպ ինքը չխոսեր այդ մասին։ Նա կարող էր իր հետ պաշտոնաթող եղած ոստիկանի նման, որին ոչ ոք այսօր չի հիշում, հեռանալ եւ ապրել իր միջավայրում, անձնական միջավայրում։ Ուրեմն նա ընտրեց այս ճանապարհը եւ հրապարակեց խնդիրը, հրապարակեց գործող իշխանության հետ գոյություն ունեցող խնդիրը, նա կատարեց ճիշտ քայլ, նա կատարեց ոչ այնքան անձնապես իրեն օգտակար, բայց հանրության համար օգտակար, առաջին անգամ հատուկ ծառայության ղեկավարը, ազգային անվտանգության ծառայության ղեկավարը հրապարակում է անհամաձայնություն գործադիր իշխանության ղեկավարի հետ։ Այո, եւ խոսում է խոշոր մեծ վտանգների մասին, երկրի սպառնացում, խնդրում կանգ առնել, հորդորում, սպասում, կարծելով, որ նա կարող է դեռ սթափվել, զգաստանալ, եւ այդ ամենից հետո կես տարի անց հասկանում, որ նա պարտադրված է քաղաքական ուստացել, պայքարել, լուծումներ գտնել, օգնել, որպիսի մարդիկ ազատվեն այս իշխանությունից։ Երբ որ հիմա ասում են, սա դուք եք հա հայտարարում, տապալված է սահմանադրությունը, սահմանադրական դատարանը, ինչու՞ չի բացում, ում է սպասում, կանգառով ուր է հասնելու։ Տեսեք հիմա մենք ինչ իրավիճակում ենք։ Իրավիճակը կատարելապես նոր է, Հայաստանում այսպիսի իրավիճակ չի եղել։ Եվ իշխանությունն է ինքը դրել մեզ բոլորիս այս վիճակում, ինքն էլ լավ չի կողմնորոշում, ինքն էլ հետևանքները չի հասկանում, մենք էլ ձեզ հետ միասին, դա էր պատճառը, որ ես, մենք 4 ամիս առաջ հանդիպել ենք, ես կարծում էի, որ դեռ ժամանակը չի եւս մեկ անգամ ձեզ հետ զրույցի գալու, բայց շատ արագ ընդունեցի ձեր հրավերը, որովհետեւ իրադրությունը կտրուկ փոխվել է։ Ուրեմն Հայաստանում գոյություն ունի սահմանադրական ճգնաժամ։ Հայաստանում մինչ օրս հասարակական ճգնաժամ չի եղել։ Ես այդպես եմ կարծում։ Ես այդպես եմ կարծում, որովհետև իրադարձություններ եղել են ճգնաժամային շատ ծանր։
որոնց հետևանքները մինչ օրը զգում ենք, բայց իշխանության մարմինների բախում չի եղել։ Իշխանության մարմինների բախում։ Տվյալ դեպքում մենք ունենք ինչ, իշխանության յուրացման, լավ, շատերն ասում են լինենք կորեկտ, ես կարծում եմ, որ տեղի ունեցել ուրեմն հետևյալը, իշխանության յուրացում։ Իշխանության յուրացումը կազմակերպության եւ անհատի կողմից իշխանության յուրացման ճանապարհին է ուրեմն ԿՊ-ն որպես կազմակերպություն եւ ՆՓ-ն որպես անհատ։ Որովհետեւ կառավարությունն է նախաձեռնողը եղել այս համանդրական փոփոխությունների եւ այդ կազմակերպությունը, որը մեծապես ներկայացված է խորհրդանում, համաձայնություն է տվել ու իսկապես շատ գերեցին վերագրողները, շատ բան դիպուկ բնորոշեցին, որ տոտալիտարիզմի կամ սովետական, ուրեմն այդ միաձայնությանը բնորոշ մթնոլորտում։ Չէ՞, գնում են եւ միասին քննարկում են։ Ուրեմն տեսեք, եւ վկայակոչվում է Վենետիկի հանձնաժողովը։ Ինչ է Վենետիկի հանձնաժողովը։ Վենետիկի հանձնաժողովը փորձագետների մի մեծ միություն է, եվրոպական փորձագետների, որտեղ նաև Հայաստանն է ներկայացված մեկ մշտական անդամով եւ երկու փոխարինող անդամով, եւ նրա նպատակն է ժողովրդավարությունը իրավունքի միջոցով անցկացնել։ Վենետիկի հանձնաժողովի գլխավոր պարտնյորները սահմանադրական դատարաններն են։ Վենետիկի հանձնաժողովը աշխատում է սահմանադրական դատարանների միջոցով եւ նա աջակցում է սահմանադրական դատարաններին, որպիսի նրանք իրականացնեն սահմանադրության պահպանման, սահմանադրականության իրենց ֆունկցիան։ Այսօր Հայաստանի սահմանադրական դատարանը գործադիր եւ նրան դաշնակցած, նրա հետ միացած օրենսդիր իշխանության հետ, սրանք երկուսով տապալեն, այո, այսինքն դուրս են մղել սահմանադրական դատարանը, սահմանադրությանը, ուրեմն սահմանադրության գերակայությամբ սահմանադրական վերահսկողություն իրականացնելու գործից։ Ընդ որում, սահմանադրության այս թոթովանքները, որ մենք լսում ենք մեր ազգային ժողովում, հատկապես այս մեծ սահմանադրագետ Վահագն Հովակիմյանի շուրթերից, ես պետք է նրան բարեկամաբար խորհուրդ տամ, որ սահմանադրությունը ինքը ամբողջական մի օրգանիզմ է, այնտեղ բոլոր դրույթները, բոլոր նորմերը փոխկապակցված են, եւ դրանցից առանձնացնել մեկը ճիշտ չէ, շատ արագ դու կարող ես հայտնվել ծիծաղելի վիճակում։ Ես ասեմ, ազնիվ են ձեր մղումները, բայց անօգուտ։ Ոչինչ, ես իմ կյանքում անօգուտ գործերով շատ եմ զբաղվել, բայց հետո պարզվել է, որ դրանք այնուամենայնիվ հա, այնուամենայնիվ։ Ախր, տեսեք, նա ասում է, որ ազգային ժողովը ընդունում է որոշում, դե մենք էլ քվյարկեցինք, ազգային ժողովը որոշում չընդունեց, չէ՞։ Մինչդեռ սահմանադրության 168-րդ հոդվածի 2-րդ կետում ասվում է, որ մինչև սահմանադրական փոփոխության նախագծերի ընդունումը սահմանադրական դատարանը որոշում է դրանց համապատասխանությունը սահմանադրության։ Այսինքն, գիտեք, աշակերտները անգամ հասկանում են, չէ՞, չի կարելի տեքստից մի կտոր կտրել, եւ հետո պետք է նորից հուշեմ իրեն, հետո նրանց, ովքեր հավակնում են, կարող են, ես էլ